Jetzt mache ich gleich eine dazu Rosette, Tatanelli. Տատանելի ռեցեպտը, բաղադրատոմ սա, այո, ինչ ենք պատրաստելու, ինչ ենք պատրաստում արդեն, մեղրով, թխվածքը, գլիտներ, դեպ գրտնակիր, շարունակիր, ապրես, հիմա վերցրու, տամպոնը վերցրու, մի հատ ուժեղ սեղմիր, այն տեսնենք ինչ եղա, ապ, արջուկ, մի հատ է կողքտիր, ուժեղ սեղմի, ուժեղ, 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 ապրես, մի հատ է մյուս կողքը, սեղմի, սեղմի, ուժեղ, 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 օգնեմ, Ստել էստը, էստը, ուժեղ, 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 ապրես, սեղը տովեցիր, հիմա հանենք մեր արջուկնը, նո, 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 մենք բուխեցինք տամպոնը, մենք տամպոնը, մա տեսնենք ինչ է, ալի, ու դիր ուժեղ սեղմի, ուժեղ, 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 սպաս ես էլ օգնեմ, որ տեսնենք ինչ է, մի ռոպե, չտա հանես, թող ձերկը, ձերկը թող, թող, ապ, ինչ է, ինչ կենտանի է, ինչ կենտանի է, ինչ կենտանի է, գորդ, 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 իսկ հասեմ, ոնց են ասում, գնույնա, գնույնա, այո, շարունակենք, այո, այլ է մեկ հատել էստեղ, այլ է ուժեղ սեղմի, ուժեղ, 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 ուժեղ